Բարև ձեզ արգել հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները պոլիտիկայի մեթրում, 3 ապրիլի 7-ն էր եւ կանայք վետո շարժման ներկայացուցիչները կամ նրանց միացած այլ կանայք փորձեցին կառավարություն գնալ եւ Փաշինյանին ու իր թիմին նվիրել թուրքական ֆեսը։ Այսօր իմ հյուրն է Աննա Հակոբյանը, վետո շարժման ներկայացուցիչը, բարև ձեզ, շնորհակալ եմ մեզ հյուրընկալելու համար։ Դուք վերման ենթարկվածներից մեկն եք, հետաքրքիր է, որ ոստիկանները ձեր նկատմամբ շատ ավելի այսպես ոչ իրավաչափ էին, քան նաև այլ հանրավակների երթերի ժամանակ տղամարդ ցուցարարների նկատմամբ։ Ինչով էր սա պայմանավորված։ Այո, ճիշտ նկատեցիք, դա լավ է, որ կադրից այն կողմ եւս երևացել է այդ տարբերությունը։ Երեկվա իրենց գործադրած բռնությունները եւ կոշտությունը գործողությունների աննախադեպ էին իրոք, քանի որ նախկինում եւս բերման ենթարկվելու փորձ ունեմ, համեմատականը հստակ կարող եմ տանել եւ արձանագրել, որ այս անգամ ոստիկանները շատ ավելի ագրեսիվ էին դրամադրված, ու կարծում եմ իրենց մոտ կար զարմանք, իրենց համար անակնկալ էր, որ կանայք կարող են այդքան խիզախ ու վճռական լինել։ Այդ իսկ պատճառով, երբ մենք սկսեցինք արդեն հստակ գործողություններ անել տեղում, իրենց մոտ խուճապ էր, զարմանք էր, ինչի արդյունքում նաև, չգիտեմ, սարսափահար իրենք արդեն սկսեցին դիմել բռնության։ Ինչից էին վախենում, գնալու եք Փաշինյանին, ինչ պետք է արվեր, որ դժվար թե սպանեիք, նվեր էիք տանում ուղղակի։ Հա, բացի այդ ինքը ֆիզիկապես էլ, հա, շենքում չէր, բայց այս իշխանությունները այնքան են սարսափած, որ նույնիսկ այն պարագայում, երբ գլխավոր դավաճանը երկրում չէ անգամ, իր համար սարսափազդու է ցանկացած գործողություն, որը վերաբերում է կառավարության շենքին, կառավարական ամառանոցին կամ առհասարակ իր իշխանությանն ու աթոռին։ Ուստի այստեղ իր դասընկեր, իր վաղեմի մտերիմ Վահե Ղազարյանը պիտի ցույց տար թե իր հավատարմությունը, թե իր պատրաստակամությունը այդ ամենը պահելու, անառիկ պահպանելու։ Հենց այդ պատճառով էլ իրենք ի սկզբանե կարծում եմ չէին պատկերացնում, որ կարող են կանայք այդքան վճռական լինել, իրենց թվում էր երևի մենք պիտի գանք այդպես խոնարհ դեմքով ասենք, որ դե եկել ենք ձեզ կոչ անենք կամ հորդորենք հեռանալ ու պտտվեին գնայինք տուն։ Ըստ էության ստացվեց ճիշտ հակառակը եւ իրենց մոտ այդ խուճապը միանգամից վերաձևակերպվեց արդեն կոպիտ կոպտագույն գործողությունների, մինչեւ իսկ ես այսօր եմ տեղեկանում շատ բաների մասին, ինչը երեք տեղում չեմ հասցրել ֆիքսել, տեղեկանում եմ, որ կանանց հարվածել են անգամ ոստիկանները։ Նաև ոստիկանության բաժանմունքում կարծես։ Ոչ միայն տեղում գործողության ընթացքում եղել, այլ նաև բերման ենթարկելուց հետո։ Լսել եմ նաև նմանատիպ արձագանքներ, ինչպես նաև ծանոթացել եմ ՄԻՊ-ի արձագանքին, որը կազմված էր իր աշխատակազմի ներկայացուցիչների այցերի եւ առանձնազրույցների հիման վրա։ Այո, բոլորը միաբերան պնդում էին, որ կար անհամաչափ ուժի կիրառում, կար կոպտագույն բռնության ուժի կիրառում կանանց նկատմամբ։ Ու այն էլ այն պարագայում, երբ այդտեղ ներկա էին զոհվածի քույրեր, զոհվածի դուստր, որդեկորույս մայր, ազգային հերոսի կին, այս ամենը արդեն, չգիտեմ, տրամաբանական որևէ շղթայից դուրս է։ Գիտեք, մենք մշտապես ասում ենք, որ մեր հասարակության մեջ առավելապես տղամարդիկ հարգանքով են վերաբերվում կանանց, այդ ոստիկանների վերջո հայաստանցի տղամարդիկ էին։ Այդ արժեքները այլևս չկան եւ ոստիկանությունը, չգիտեմ, դեմքն է փոխել, թե վարքն է փոխել, ինչ է փոխվել ոստիկանություն։ Նախկինում եւս եղել են միջադեպեր նախկին իշխանությունների, բայց այսպեսի մասսայական բնույթ չի ստացել, հետո ես հիշում եմ կային միջադեպեր, որտեղ կանայք ագրեսիվ էին ոստիկանության նկատմամբ կամ ֆիզիկապես ինչ-որ գործողության էին, դուք ոստիկանության նկատմամբ որևէ գործողություն չեք արել։ Ինչ է փոխվել այնտեղ։ Տեսեք, մենք եւս գիտեինք, որ մեր հասարակության տղամարդիկ կնամեծար են։ Բոլորիս մոտ դա եղել է հստակ, ֆիքսված արժեհամակարգի բաղկացուցիչ մի մաս։ Սակայն երեկվա գործողությունները լրիվ հակառակի մասին խոսեցին։ Իսկ ինչպես գիտենք, խոսքերով չի, հա, որ պիտի որոշվի մարդու տղամարդ լինելը կամ ոչ, հենց մեր կարգախոսներն նախ տղամարդ եղեք ու ուղղված էր հենց ոստիկաններին։ Կարծես մենք կանխազգում էինք, որ ոստիկանները կարող են իրենց տղամարդուն ոչ հարիր վարքագիծ այնտեղ դրսևորել ու հենց ի սկզբանե կոչ էին անում իրենց թափել եւ տղամարդու պես իրենց պահել։
Նախկինում, այո, եւս միգուցե եղել են դրվագներ, որտեղ ոստիկանությունը ուժ է կիրառել, սակայն եկեք փաստենք մի բան, որ նախկինում եղած կին ցուցարարների ու այսօրվա կին ցուցարարների մեջ հսկայական տարբերություն կա։ Եթե մենք նախկինում գործ ենք ունեցել գործակալական ցանցի վերապատրաստում անցած, հստակ թիրախավորված կոնկրետ կանանց եւ կանանց կերպարի հետ, այս պարագայում դա այդպես չի։ Ես երեք երբ օրը ամփոփում էի ինքս ինձ համար, եկա մի պարզ եզրահանգման, որ այս ամենը տեղի չեր ունենա, եթե մեր շարքերում լինեին կապտամազիկներ, կարմրամազիկներ, տրանս եւ լեսբիան կանայք, ինչպես իրանք են սիրում ասել, սեռափոխված ինչ-որ արարածներ։ Բայց դուք հիշում եք, որ ոստիկանությունը շատ այսպես աչք փակեց, որ տրանսգենդերները մտան եւ ծեծեցին իրենց, մեկի ձեռքն էր կոտրվել։ Այո, մարմնական վնասվածքներով ոստիկաններ կային, որ տեղափոխվել էին հիվանդանոց։ Եվ այդ գործը այդպես էլ չիմացանք ինչպես ավարտվեց։ Արդյոք պատժվեցին այդ մարդիկ թե ոչ։ Այո, սա եւս ապացուցում է իմ ասածը, որ մեր երկրում ավելի լավ պաշտպանված են այս իշխանությունների օրոք այդ իմ նշած կատեգորիայի մարդկանց իրավունքները, տրանսգենդերներին, տրանսվեստիկ մարմնավաճառներին կոնկրետ, լեսբիան կանանց իրավունքները, կապտամազիկներին կամ իրենց ֆեմինիստ հռչակած, սակայն իրականում ֆեմինիզմի գաղափարը խեղաթյուրած անձանց իրավունքները շատ ավելի պաշտպանված են, քան հայ կանանց։ Այս պարագայում մենք արևմտամետ արժեքների բարքերի կրողը չենք։ Մենք ոչ մի բանամետ չէինք այս պարագայում, մենք հայամետ էինք։ Մենք ընդհանրապես արժանապատիվ հայ կանայք ու աղջիկներ էինք, ովքեր ուզում էին իրենց բողոքի ձայնը եւս մեկ անգամ բարձրացնեին, լսելի դարձնեին եւ ցույց տային, որ մենք պատրաստ ենք վճռական գործողությունների։ Մենք կարող ենք ասել, որ Փաշինյանի իշխանության տարիներին եւ հիմա առավելապես այս վերջին ամիսներին Հայաստանում ամենաանպաշտպան հանրության ամենաանպաշտպան հատվածը հայ առաքելակային եկեղեցու հետևորդ եւ, չգիտեմ, նորմալ սեռական կողմնորոշում ունեցող մարդիկ են։ Ես երբեմն կատակում էի նոր երբ առավել բացահայտ սկսեցին այս լիբերալ արժեքներ կրողները քարոզչություն իրականացնել, ես կատակում էի, որ անհրաժեշտություն կարող է մի օր առաջանալ նատուրալների իրավունքների պաշտպանության հասարակական կազմակերպություն ստեղծելու, քանի որ այո, ըստ էության նորմալ վիճակագրական մարդը այս երկրում պաշտպանված չէ։ Ու մենք արդեն սովոր ենք, որ մեր հարունության մեջ կան իրենց իրավապաշտպան հռչակած սակայն օտարերկրյա ֆինանսավորման պես երկրում բուն դրած մարդիկ, ովքեր նախկինում, եթե հանկարծ նմանատիպ մի թեթև քերծվածք մեկը ստանար, մեկին հրեին ինչ-որ բան տեղի ունենար, իրենք այնպիսի մի աղմուկ կբարձրացնեին մի քանի ժամվա ընթացքում, որ միջազգային հանրությունը կդատապարտեր, միջազգային մի շարք կառույցներ, հեղինակավոր կառույցներ կդատապարտեին, ժողովրդավարական արժեքներ քարոզողները կդատապարտեին եւ այլն։ Բայց այսօր մենք ունենք իրավիճակ, երբ այդ նույն իրավապաշտպանները լուր են, ոչ միայն լուր են, այլև արդարացնում են ոստիկանների երեկվա բռնություններն ու վայրենությունները։ Մենք երեք ականատես եղանք։ Հիմա ես դրա մասին էի նաև ուզում խոսել։ Իրավապաշտպանի անվան տակ տարիներ շարունակ ներկայացած մարդիկ արդարացնում էին ոստիկանության գործողությունները։ Իրենք նաև զարմացածին, թե ինչու են կանայք բողոքում, երբ որ դուք երևի նկատած կլինեք սորոսական մի գործիչ 3 անգամ գրել է, որ ամոթ են մարդկանց, ովքեր թաքնվում են կանանց հետևում։ Իդեպ դրանք են մարդիկ, որ իրավահավասարություն էին քարոզում, այսինքն ինչ խնդիր կա, թե կանայք են ուղղակի բողոքում։ Տեսեք, խնդիրը այստեղ հետևյալն է։ Խոսում է մեկը, նրան մարդ էլ չեմ ուզում անվանել, նա կիսա մարդ է։ Խոսում է այդ ամենի մասին մեկը, ով տարիներ շարունակ շնչել եւ արտաշնչել է օտարի ֆինանսավորմամբ եւ օտարի օրակարգը սպասարկելու տրամաբանությամբ, օտարի պատվերը կատարելով։ Եվ նա խոսում է ինչ-որ մարդկանց ինչ-որ բան դրթելու հարցում մեղադրում է որևէ մեկին, այդ մարդը թող մի հատ իրեն նայի, այդպես է, որ ինքը այդպիսին է իր բնույթով, կարծում է իր շրջապատի եղած մարդիկ եւս իրպես անինքնասեր են եւ փողի դիմաց պատրաստ են վաճառել իրենց ու իրենց հայրենիքը։ Մենք կարող ենք արձանագրել, որ այո, նրանք ընդհանրապես կապ չունեն իրավապաշտպան գործունեության հետ, ընդհանրապես կապ չունեն կանանց իրավունքների հետ, կապ չունեն մարդու իրավունքների հետ, իրենք ընդհանրապես առաջնորդվում են նեղ ոհմակային շահերով եւ առաջնորդվում են այն
տրամաբանությամբ, որ եթե կա գրանտ, եթե կա ֆինանսավորում, իրենք իրենց կպատառոտեն եւ կբարձրաձայնեն այս կամ այն խնդիրը։ Դա է իրենց ճշմարտությունը եւ իր դավանած հավատքը, փողը, միմիայն փողը։ Սա ձեզ շարժումը արդեն 3 տարի ձևավորված է պայքար է մղում, հասկանալի է, որ ձեզ չեն ֆինանսավորելու արևմտյան կառույցները, Հայաստանում էլ գործարարները այդպես շատ ազգային կողմնորոշում չունեն մեծամասամբ։ Դուք վստահաբար ֆինանսական այդպես խնդիրներ պետք է որ ունենեք։ Ոնց եք կարողանալու պայքարել այս խմբավորումների դեմ, որոնք միլիոնավոր դոլարներ են ուղղակի ստանում։ Տեսեք, ունեն մեդիաներ, ունեն սոցիալական ցանցերում ռեսուրսներ բանացնելու ֆինանսական միջոցներ եւ պետական ապարատի աջակցություն ունեն, այսինքն ցանկացածի մասին, օրինակ այդ անձը, որը հիմա արդեն ոստիկանությունում գումարտակ է ձևավորել, կարող է ԱԱԾ-ից ցանկացածի մասին տեղեկատվություն ստանալ, գաղտնի տեղեկատվություն ստանալ, ԱԱԾ-ն օգտագործել ձեր դեմ, ոնց եք պայքարելու։ Այս հարցը բազմիցս հնչել է այս տարիների ընթացքում։ Մենք մինչ այս ինչ միջոցառում, որ նախաձեռնել ենք, ինչ գործունեություն, որ ծավալել ենք, դրանք առանձնապես մեծ ֆինանսավորում չեն պահանջել։ Այսինքն հիմնականում մտավոր ներուժ է անհրաժեշտ եղել այս կամ այն վերլուծությունը անելու համար, research-ները, հետազոտությունները անելու համար եւ այլն։ Մինչեւ այսօր ֆինանսական որևէ խնդիր այդ առումով չենք ունեցել, սակայն ասեմ, որ ունեցել ենք բազմաթիվ աջակիցներ եւ համախոհներ, գաղափարակիցներ, ովքեր դրսից, հայեր, ովքեր ապրում են ենթադրենք Ռուսաստանում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կամ Եվրոպայում, իրենք պատրաստակամություն են հայտնել մեզ գումար փոխանցելու, ինչին մենք կտրականապես եղել ենք դեմ, որովհետև եթե մենք պայքարում ենք օտարերկրյա ֆինանսավորման դեմ, սկզբունքորեն չենք կարող ընդունել թեկուզ հայազգի որևէ մեկից գումար, սակայն որը գոյացել է դրսում։ Այստեղ տարբեր մարդիկ կան, ովքեր իրենց աջակցությունն են մեզ առաջարկում, թե մարդկային ռեսուրսի տեսքով, թե իրազեկման ակցիաներում իրենց պոտենցիալը օգտագործելու առումով, Փառք Աստծո, ԶԼՄ-ները եւս հայամետ են, գաղափարակից են եւ մինչ այսօր մենք լուսաբանման հետ կապված էլ որևէ խնդիր չենք ունեցել։ Ըստ էության նույն օրինակը կարող եմ բերել հենց այս մեր ակցիայի կազմակերպչական մասով։ Մենք որևէ արտառոց բան չենք արել, ընդհանրապես ունեցել ենք անհատական վետո շարժման աղջիկներով ունեցել ենք անհատական ուղիղ եթերներ ցանցում տեղադրված եւ հյուր ենք գնացել 2 լրատվամիջոցի։ Եվ ես ուրախությամբ ուզում եմ արձանագրել, որ մեր ակցիային մասնակից կանանց ճնշող մեծամասնությունը ինձ անծանոթ մարդիկ էին, իրենք պարզապես հենց այդ իրազեկումով եկել էին։ Դա եւս ցուցանիշ է, այսինքն մարդիկ հավատում են մեզ, գիտեն, որ մեր պայքարը արդար է, մենք քաղաքական որևէ ամբիցիաներ չունենք եւ մենք պայքարում ենք օտարերկրյա գործակալական ցանցին մեր երկից վռնդելու վերջնանպատակին հասնելու համար։ Ուստի չեմ կարծում, որ ֆինանսական որևէ, չգիտեմ, խնդիր, համենայն դեպս մինչ օրս նման խնդիր չի առաջացել։ Հասկանալի է, բայց մյուս կողմից իրենք ավելի մեծ ծավալի գումարներ են գործի դնում։ Ի վերջո հասկանալի է, որ կապիտալիստական աշխարհում չի կարող գումարը էական դեր չխաղալ։ Համամիտեմ իրենց ձեռքում էլ ըստ էության ճիշտ նշեցիք, ամբողջ իշխանական լծակներն են եւ իրենք զավթել են ամբողջ պետությունը, իրավապահ համակարգից սկսած։ Դուք նաև տեսակ այդ Սորոսականը, որի մասին խոսում ենք, որ կիսամարդ է ձեր գնահատում, իմ նաև համաձայնությամբ, ինքը գտել էր պետական շենք եւ ծեծել էր պետական աշխատողի։ Այո, եւ ոչ մի բան տեղի չունեցավ։ Այո։ Սորոսականները մեզ մոտ արտոնություններ ունեն մեր երկրում, ցավալի արձանագրում է, բայց եկեք եւս մեկ անգամ ֆիքսենք դա։ Երեկվա տեղ ունեցած ապացույցն է այն բանի, որ Փաշինյանը վախենում է հայ կանանցից։ Իհարկե, Փաշինյանը սարսափած է հայ կանանցից։ Ինձ համար եւս դա զարմանալի, բայց հաճելի արձանագրում է։ Վախենում է ինքը։ Հայ կանայք, տեսեք, երբ մարդը ապրել է անձնական դժբախտություն, ունի մեծ կորուստ, նա այլևս կորցնելու որևէ բան չունի։ Որդեկորույս մայրը ունակ է ամեն ինչի հանուն իր զավակի, իր երջանկահիշատակ զավակի հիշատակը վառ պահելու։ Իսկ վառ պահելը միայն սգալով եւ եռաբլուր գնալով չէ, որովհետեւ այդպիսով մենք այդ մեր քաջ հայորդիների սխրանքին արժանի չենք դառնում, որովհետեւ մենք պիտի արդարացնենք իրենց սխրանքը, հասկանանք ինչի համար իրենք զոհվեցին։ Չեմ ասում էլ
հետագայում այդ կորցրած մեր հայրենիքը հետ բերելու մասին, գոնե այս փուլում պիտի դավաճանները պատժվեն։ Հետո նոր մենք կարողանանք մի փոքր թեթևացած խղճով գնալ եռաբլուր։ Մենք նայում ենք նաև հայ ժողովրդի ազատագրական պայքարի տարիները, խոսքը Օսմանյան Թուրքիայի տարածքում Արևմտյան Հայաստանում կանայք իրապես կարևոր դերակատարում են ունեցել, Սոսե մայրիկը միջև մասից կարևոր սիմվոլ է հայ ժողովրդի պատմության մեջ։ Դուք նաև խոսեցիք մայրերի մասին, ովքեր զավակներ են կորցրել, կարող ենք արձանագրել, որ Փաշինյանը վախենում է հայ կանանցից, ովքեր հայրենիք կամ ու զավակ են կորցրել, նրանց վրիժառությունից։ Կարծում եմ այո, եւ դա փաստ որպես մենք արդեն տեսանք երեք, որովհետեւ անգամ նա չլինելով այդ շենքում ֆիզիկապես, բնականաբար նման որոշումները չեն կայացվում առանց իր գիտության, անկախ նրանից ինքը ինչ ճամփորդության մեջ է, ինչ հանդիպումների մեջ է։ Ինքը սարսափած հրահանգել է ամեն կերպ պահել այդ շենքը։ Ու ուզում եմ նաև նշել, որ իրոք բնությունից մենք կանայք օժտված ենք ինչ-որ գեբնական ուժով, որը որ ի հայտ է գալիս է նորհասական պահերին։ Ու երեք մեր նուրբ նիհարիկ աղջիկները կարողանում էին ոստիկանական պատնեշը մասամբ ճեղքել։ Տեսեք, ես եթե ասոցիացիաներ եմ տանում ժողովուրդների վարքաբանության հետ, հայերի մոտ նաև հայեր հետ ապրող եզիների մոտ կանայք միշտ այլ դերակատարում են ունեցել, պատմական տարբեր փուլերից հայտնի է, որ նաև եթե տղամարդիկ այսպես պատերազմի պետք է միասին տարբեր ասենք գյուղեր կամ ցեղեր պետք է իրար հետ կռվեն, եթե կանայք իրենց գլխաշորը նետում էին, պատերազմը չէր լինում։ Եվ այն Թուրքին է հատուկ, որ կնոջը սպանել, սրախոհող անել, չգիտեմ, հղի կնոջը սպանել, մենք այդ հայոց ցեղասպանության պատմությունից գիտենք։ Հիմա այս իշխանությունները թուրքական նաև վարքաբանություն են ձեռք բերել, այսինքն իրենք կարծեք թե նաև իրենց կենսակերպով են նմանվել թուրքերին այլևս։ Այո, ինչու՞ չէ, իրենց ամենօրյա Որտեւ երեկվա ձեր նկատմամբ այդ բռնությունները միշտ ինչ ա եղել, ես հիշում եմ, որ տարբեր ակցիաներ կազմակերպել են կանայք միայն այն հանգամանքից ելնելով նաև, որ իրենց նկատմամբ բռնություն չի գործադրվի, այսինքն տղամարդկանց նկատմամբ գուցե գործադրվի, կանանց նկատմամբ չի լինի, նախորդ տարիներն էլ ա եղել այդպեսի բան, որ կանայք ամենա այսպես ռադիկալ ակցիաներն են արել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեր հասարակության մեջ կնոջ նկատմամբ բռնությունը չի արդարացվում։ Ու եկեք վերհիշենք, որ այդ ակցիաները անց են կացվել բավականին, ուղեկցվել են բավականին սադրիչ գործողություններ։ Դա եմ ասում, ագրեսիվ հայտարարություն, հենց ասածս դա է։ Հիմա տեսեք, ինչ է ստացվում, նաև մարդիկ, այսինքն իրենք այս իշխանության տարբեր ներկայացուցիչներ տարիներ շարունակ խոսում են կանանց իրավունքների պաշտպանության մասին, կնոջ նկատմամբ բռնությունն էին քննադատում, հիմա իրենք եկել են իշխանության, իրենք չեն անում, որտեղ իրենք այդքան ասած դուխ չունեն, իրենց ոստիկանների ձեռքով կանանց նկատմամբ բռնություն են, այսինքն իրենց ամբողջ կենսափիլիսոփայությունը, որով իրենք ներկայանում են, դա ուղղակի օդ է։ Սա պարզապես երեսպաշտության դրսևորում է։ Դա ցույց է տալիս իրենց երկերեսանի էությունը, որովհետև իրենք մշտապես քարոզել են մի բան, արել են այլ բան։ Ու լավ է, որ արդեն այսպես բացահայտ է այդ ամենը տեղի ունենում եւ հասարակությունը պարզապես իր աչքով տեսնում եւ համոզվում է։ Համոզվում է այն ամենի մեջ, ինչի մասին մենք խոսում էինք, սակայն մի քիչ աբսուրդ էր երևի շատերի համար թվում, որ մենք կանխատեսում էինք, որ այս սցենարով կարող է, ամենը զարգանալ։ Մարդիկ մտածում էին, մենք պարզապես գույները խտացնում ենք, սակայն այսօր իրենց մաշկի վրա զգում են արդեն, որ չէ, ամեն ինչ շատ ավելի վատ է, քան կարելի էր պատկերացնել։ Մենք կարող ենք տեսնել, որ առաջիկայում դուք այդպես այս ֆորմատով, որ կանայք են ինչ-որ քաղաքական ակցիաներ անում, նորից շարունակություն կլինի։ Տեսեք, երեկվա ակցիայից հետո ամենաշատ հնչած արձագանքների մեջ նախադասություն հարցը հետևյալն է եղել. երբ է հաջորդ ակցիան։ Երեք նույնիսկ ասեմ, որ կանանցից շատերը այսպես նեղսրտած էին, թե ինչու մեզ օրինակ բերման չեն ենթարկել, միթե մենք լավ չէինք ճեղքում այդ ոստիկանական պատնեշը։ Ուզում եմ արձանագրել, որ կանանց մեջ կա ոգևորություն, ինչ որ կայծ էր սա, որը հասարակության մեջ որոշակի ալիք բարձրացրեց։ Ես չեմ ուզում շատ մենք խորացնենք այս տարանջատումը միայն կանանցով ակցիա անենք, թե միայն տղամարդիկ անեն։ Այս պայքարը ազատագրական պայքար է, այստեղ չի պիտի դնենք, տարանջատենք, բաժանումներ անենք, ասենք, դե կանանց մոտ լավ է ստացվում, եկեք թողնենք կանանց ուսերին, չէ, կանանց ուսերին առանց այն էլ այնքան բեռ կա,
որ շատ լավ կլինի, որ օր առաջ մեր երկիրը ոտքի կանգնի, կանայք զբաղվեն իրենց բուն հիմնական առաքելությամբ սերունդներ դաստիարակեն։ Այդ իսկ պատճառով կարծում եմ առաջիկայում հանդես կգանք մենք միասնական ֆորմատով կին տղամարդ այդպես արդեն տարբերություն չկա, սեքսիստական բաներ չներառենք, արևմտյան այդ գաղափարները մեզ մոտ։ Ի վերջո կարծում եմ խնդրի լուծումը կանանց ձեռքում է, որովհետև չմոռանանք, որ միշտ լավագույն դիպուկահարները կանայք են լինում։ Համաձայն եմ։ Թող սա լինի այդ լավագույն մեկնարկը, գեղեցիկ մեկնարկը կանանց միջոցով։ Շնորհակալ եմ Արգելյանա, մեզ հյուրընկալման, մենք նաև կշարունակենք պարբերաբար ձեզ հրավիրել վետո շարժման գործողությունը մենք լուսաբանում ենք եւ կարծում ենք, որ ի վերջո կարևոր հանգրվանի կհասնենք։ Շնորհակալ եմ շատ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի վետո շարժման ներկայացուցիչ Աննա Հակոբյանը, տեսություն կհանդիպենք։